Havana var. Kendi sabahından kan zeytin değersin. Soğurtu. Evet. Soğurtu. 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 Մի հոգի մարդ էր բան, անգամ ծերունի։ Մարդ տարիք։ Հոլորս գնում էին երեխիքով, էտի պեր համար սարմանում էր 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 որ ասիք ոչ թե անիմեն հիշողություն։ Այսինքն եղերն դարապ անիմեն հիշողություն։ Բա որ անիմեն հիշողությունը այսօր քինը քել է գնացել։ Բան ցիցեռնակապերց ու խայտառակ արեցին։ Հասկանու՞մ եք, այս մարդը ներքին ցեղասպանությունն է իրականացնում։ Ես միշտ ասել եմ, դա իմ գաղափարը չէ։ Ես դա նժդեից եմ լսել։ Իր խոսքերն են սա, ես ընդհանրապես վերարտադրում եմ, այն ինչ որ լսել եմ։ Ներքին թշնամին ավելի վտանգավոր է, քան արտաքին թշնամին, ու նաև բարոյական իմաստով, որովհետև արտաքին թշնամին կարող ասի, ես թշնամի եմ, իմ գործն անում եմ, խփում եմ քեզ, սպանում եմ, տրակում եմ, բայց ներքին թշնամին ինչ հիմնավորում ունի, ում էին պետք երեկվա այդ ոստիկանները, ուր ասել հիմա կայնացել, գիտեմ նաև ծպտյալ ոստիկաններ են, բայց ես ինչ մտածում եմ, ասում եմ ու լավ եմ անում, որ այրում Բագրատաշեն ճանապարհին սպանդ էին կատարում, բայց սրա պատասխանատունովա, մենք պետք է ավելի շատ վախենանք ներքին թշնամիներից, քան արտաքին, նորից եմ ասում, արտաքին թշնամին կարող ասի, ես թշնամի եմ, լավ եմ անում, կրակում եմ, իմ երկրի շահերն եմ պաշտպանում, բայց ներքին թշնամինում շահերն է պաշտպանում։ Թշնամին ավելի շատ է կոդորում։ Գիտեք ինչ, ես հարգում եմ Տավուշի ժողովրդին, իրաց ցավը տանեմ, բայց հասկանու եք, մենք չպետք է դա դիտարկենք որպես մարզի խնդիր, սա Հայաստանի ընդհանուր խնդիր է, եղբայր ջան։ Տավուշից սկսել են, հեսա կգան բանով, Գեղարքունիքի մարզով, Արարատի մարզով, թուրքը երբեք չի կանգնում, թուրքին պետք է ստիպես, որ կանգնի, նա կամովին, նա ինչ-որ բարոյական արժեքներից դրտված, բան չի կանգնում նա, թուրքը կանգնում է միայն, երբ որ դեմը դնում ես, պատը դնում ես դեմը, իսկ այսօր այդ պատը չկա, այսօր ասում եմ, երեկ այդ լխպոր Էրդողան կոչեցյալը, ասել է, որ մենք պետք է մի կողմ նետենք, այդ անհարկի հիշողությունները դուք հասկանում եք, մեր ցեղասպանության բանը, որակումը ինչպես են տալի անհարկի հիշողություններ, այսքանից հետո Հայաստանում նորից եմ կրկնում, Ադրբեջանի արտակարգ և լիազոր դեսպան Նիկոլ Փաշինը, ինչի մի հատ արձագանք տվել։ Քիչ ասում, դու ես ի՞նչ ես անում։ Չէ՞ որ ցանկացած արձագանքից Տավուշում իր ոստիկանական խմբով արձագանքից խուժանության խուժանությունների հանցակիցներին, այո, ինքը պաշտպանում է Տավուշում 3 տեղի ունի եւ ոչ միայն 3, այլեւ նաեւ 3 օր արդեն այդ վիճակը շարունակվում է, սա հանցագործություն է, սա ժողովրդի ազատ ընդվզման դիմաց հանցագործությունն է, պետության հանցագործությունն է, սա իշխանության կողմից դավաճանությունն է, քրեական օրենսգրքի 418-րդ հոդվածի համաձայն պետական դավաճանությունը, այդ հանցակազմը սկսվում է, ես չեմ ուզում նա շատ օրենքներից բանից խոսեմ, պարզապես իմ ասացի որպես ապացույց, ասում է պետական դավաճանություն, այսինքն թշնամու կողմը անցնելը, թշնամու կողմը անցնելը մենակ ինչ է, որ դու այդպես վազելով սահմանը հատես, ասես ես եկա կողքում, թշնամու կողմն անցնելը ամենաառաջինը ներքին քաղաքականության բաղին, երբ որ դու քո պետության ներսում ես կոտրում բնակչության վստահությունը, քո պետության ներսում ես ջարդում այդ հավատա ապագայի նկատմամբ, ապագա կա, տոլավ է են ասել, ինչ ապագա։ Պարոն Պետրոսյան, բայց մենք մինչ էր այսպես հավաքում ենք, խոսում ենք, այնտեղ արդեն սահմանազատումը երեք բանից սկսել է, թուրքը վաղը մյուս օրը կմտնի Կիրանցուտում, ոսկեպարծուտում։ Տեսեք, ձեզ անձամբ չեմ ճանաչում, որ անունով դիմեք, բարձրի լրագրող Ռուզանա ջան, տեսեք, ուրեմն մեր օրենսդրությունը, ցավոք սրտի քրեական օրենսդրությունը չի նախատեսում պետական միջոցները ոչ նպատակային նշանակությամբ օգտագործելու համար քրեական պատասխանատվություն։ Այսօր մենք ունենք ոստիկանության մասին օրենք, 2001 թվականի ապրիլի 16-ի օրենք։ Մենք ունենք ոստիկանության զորքերի մասին օրենք։ Այդ օրենքներում որևէ տեղ գրած չի, որ ոստիկանությունը իրավունք ունի միջամտել ժողովրդի խաղաղ ակցիային։ Հակառակ գրած է, որ ոստիկանությունը պարտավոր է պաշտպանել ժողովրդին։
Հիմա էս էլ այդ պաշտպանությունը, որ մարդկանց առանց հիմքի վերցնում թևերները օրենքով տանում են։ Ձերբակալությունների մասին ի՞նչ կասեք։ 20 հոգում ձերբակալել էին բոլորին ազատ արձակ։ Ուրեմն դրանք տեսեք, քրեական օրենսգրքում կա հոդված 478-րդ հոդվածն է, որը պատասխանատվություն է նախատեսում ապօրինի ձերբակալման կամ կանոնավորման համար։ Այդ դոստիկանի համազգեստով կենթանիները, երկու տանիները, դրանք վաղը բոլորը պետք է անեն պատասխանատվության առջ։ Մենք էլ խնդրում ենք ծառա վերգոյին ասենք քաշի գնա էլի։ Իրանը մի դեր է ասել։ Դուք վիրավորում եք ծառան վերգոյին, երբ որ Նիկոլին անվանում եք այդպես։ Մենք ոն արժե համակարգ ունեցել։ Մենք ասում ոստիկանի պատուն մտնեն շենք։ Չէ, մտնենք, գիտեք ինչ, ես բազմաթիվ առիթներով հարգելի լրատվողներ, հարգելի լրատվամիջոցներ, բազմաթիվ առիթներով ասել եմ, մեր ազգի շատ վնասակար, շատ վնասակար սովորությունների, ասեմ, չգիտեմ, այդ մեկը այնա, որ ասում են 10 տուն ենքով վարվում, հա, հա, հələ 9 տուն կա, որ իմ տանը հաստի։ 9-րդ տունն է վարվում, արալավ ասում են, հələ 8 տուն կա, 8-ից 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1, գալի ասում է իր տուն ուշա։ Հիմա մենք այս վիճը, մենք ասում ենք Տավուշի մարզ, մենակ Տավուշի մարզը չի։ Այդ սպառնալիքը կախված է ամբողջ Հայաստանի գլխին։ Եվ այսօր նորից եմ ասում, ես Նիկոլ Փաշինին անվանում եմ Հայաստանում Ադրբեջանի արտակարգ և լիազոր դեսպան, որովհետև իր փրչախումբը, քրչախումբը, որոնք ընդհանրապես զուրկ են գրագիտությունից, իրավագիտակցությունից, այս մարդիկ մի հատ հայտարարություն խնդրում եմ հենց հիմա, բոլորդ էլ իրազեք մարդիկ եք, հայրն ասել մարդիկ եք, մի հատ հայտարարություն իր քրչախմբից վկայակոչեք հոգուտ Հայաստանի, բոլորը արվում են հոգուտ Ադրբեջանի, սկսած ազգային ժողովից, իր այն այս շենքում վերընկած բաներից, նախարար կոչեցյալներից, բոլորը գործում են ի վնաս Հայաստանի։ Եթե մեկը հիմա հենց այս պահին, տեսեք հրապարակային խոսում ենք ուղիղ եթերը, մեկը ինձ թող հակառակ ապացուցի։ Բոլոր իր այդ քրչախումբը, այդ քրչախումբը, այդ անգրագետների հավաքածուն, որ դա երազային միտեղ ասենք 80,000 դրամով, 100,000 դրամով մեկի օգնական լինեին, որ ընդհանրապես իրանց գործառույթը լիներ ըստ հրեանգի կոֆե դնելը, այսօր եկել են միլիոնների աշխատավարձ են ստանում, բայց ոչ մեկը Հայաստանը նպաստ հայտարարություն չի անում։ Բոլոր հայտարարությունները, ինչպես պաշտոնական, այնպես էլ ոչ պաշտոնական, արվում են հանուն Ադրբեջանի։ Իսկ սրանից ավելի դասական դրսևորում պետական դավաճանության, այսինքն թշնամու կողմնաստերը չկա։ Իսկ քրեական օրենսգրքի ներողություն 418 հոդվածը պետական դավաճանության նախատեսումա 15-ից 20 տարի ազատազրկում կամ ցմա բանտարկություն։ Այս երկու տանիները ես ոստիկան դրանց չեմ անվանում, դրանք ոստիկան են, ես իրավաբան եմ, իմ համար ոստիկանը հարգելի կոչում է, սրանք փչացած միլիցեք են։ Այս փչացած միլիցեքը բոլորը հիմա իրանք լսում են, բոլորը պետք է վաղը պատասխան տան պետական դավաճանության համար, ու ոչ մեկ թող չասի, այդ հանցակազմը արկա չէ, լավ էլ արկայա, իրավաբանները հաջորդ իշխանության իրավաբանները կգնահատեն, ու ես այն օրն էլ հայտարարություն տարածեցի, երեկել եթերում եմ ասել, հիմա էլ վերահաստատում եմ իմ այն հայտարարություն, ես հիմա որևէ քաղաքական ուժի մեջ չկամ, ապա քաղաքական մարդ եմ, հաստաբան եմ, բայց ես կանգնելու եմ այն քաղաքական ուժի կողքին, որի ղեկավարը, որը ինձ համոզիչ, խելամիտ, ողջամիտ խոստում կտա, որ պատժելու է այսօրվա խուժան միլիցեքին, այս իրանց ապօրինությունների համար, բոլորին պետք է իշխանության գալու հաջորդ օրը ազատել աշխատանքից, դրանք էլի ասեմ, հիմա էլ եմ կրկնում, դրանք պետք է հացին կակա ասեմ, ես միլիցեք գիտեմ, որոնք պարտքով խանութից գումար բան պապիրոս են վերցրել, այսօր եկել են 500-ից 600,000 դրամով աշխատավարձ ստանում և աշխատում են ժողովրդի դեմ։ Սա է վտանգը, ներքին ցեղասպանություն ավելի վտանգավոր է, քան արտաքին։ Ու նորից եմ ասում, եթե արտաքին թշնամին կարող է իր ցեղասպանության նկարտումները, ցանկությունները հիմնավորել ասել, դե ես թշնամի եմ, լավ եմ անում, բան ներքին թշնամին ինչ ասեմ, բայց այստեղ կանգնած մեկը այն, ուրա ֆռը գնացին են դրանք, բա դրանք ինչ ասեն, բա դրանք ծնող չունեն, դրանք երեխա չունեն, հասկանում եք, այս երկրում այսօր միտումնավոր ձևով իրականացվում է սահմանադրական և ընդհանրապես քրիստոնեական արժեքների ոչնչացում։ Տեսեք, ընտանիքը նահապետական ուզում են ոչնչացնել, եկեղեցու դեմ գրոհում են, բանակը կործանեցին, կրթության, գիտության, մշակույթի ոլորտը կործանում են, տանում են համալսարանները, եսին որտե՞ղ,
ամեն ինչը կործանում է։ Ես արդեն սա համարում եմ վերջը հարգելի ժողովուրդ, ձեր ցավը տալ։ Սա վերջն է, այլ ուրիշ բան ես։ Մենք միշտ ասում ենք, վերջն է, ասում են քաղաքական նոր ուժերենի հայտ գալիս, ասում են, մեր խնդիրը Նիկոլ Փաշինյանի հետ է, Նիկոլ մի մարդու հետ է ու այդ մի մարդը Նիկոլ Փաշինյանը, բայց տեսեք, այստեղ ինքը նստած է ու մենք ինչ ենք անելու։ Այստեղ ինքը հիմա նստած չի, ինքը եւ իր համառանոցում։ Այդտեղ էլ թշնամի հորիզոնական դիրքով պարկած է անհայտ վիճակով։ Իմ կարծիքով քննական արարող։ Երևի։ Հա, գիտեք ինչ։ Ես իրան, հիմի որ ես կանգնեմ ասեմ, մեր պայքարը Նիկոլ Փաշինյանի դեմա, ես դրանով իրան կմեծարեմ։ Հասկանում եք, ինքը այդքան չկա, որ իրա դեմ պայքար։ Բայց փաստացի կա, որովհետև պայքարը որոշում Հայաստանի սահմանը, որտեղից սկսվի ու եւ ուր գնա։ Հարգելի լրագրող, մեր պայքարը պետք է լինի անգրագիտության դեմ, մորթապաշտության դեմ։ Այս Մելիցեքը, ես դրանց ոստիկան չեմ, մելիցա եմ անում, փչացած մելիցա, որը ասենց մարդկանց սպանդ են անում, անհարկի, ազատ ցույցի, ազատ հավաքի մասնակիցների ծեց ու ջարդով տանում են, մեր պայքարը սրանց դեմ պետք է լինի։ Այդ մորթապաշտության, ու գիտեք սրանց հիմնավորումը որն է։ Դե տուն եք պահում, հրաման են կատարում։ Ես էլ ասել եմ, հիմա էլ կրկնում եմ, թող սա նկար է։ Դե գնա մերձավորի բռնաբարելու հրամանը կատարեմ։ Ու անուն դիր, որ հրաման եմ կատարում։ Դե գնա, այսա, մենք այս արժե համակարգը պիտի վերացնենք։ Իմ ասածը կարող է մի քիչ պատրանքային բնույթ ունի, բայց դա իրական է, մենք սա պիտի վերացնենք։ Թե չէ Նիկոլ Փաշինյանը ով է։ Մի ենոքավանցի, չոլերի դիչած մի գեղացի, եկել է ստեղ, շփոթված է իր հաջողությունից։ Դրանը մի տրեց։ Դրանը տալիս է, այսօր կրկնում եմ, բայց չեմ ասի։ Բայց չեմ ասի Մայք Թայսոն։ Նիկոլ Փաշինյանը, ուրեմն Նիկոլ Փաշինյանը։ Հա, ուրեմն սա շփոթվել է իր հաջողությունից։ Եվ ես մի բան գիտեմ։ Ինքը Կամովին հրաժարական չի տալու, որովհետև ինքը զմրծվել է իր աթոռից։ Ինքը սիրարվել է, ամուսնացել է իր այս Շենքը գտնվող պաշտոնը, նա երբեք հրաժարական չի տալու։ Մենք պետք է պարզապես մտածենք, անարյուն, ոչ բռնի, խելամիտ գործողություններ, որպեսզի կարողանանք ժողովրդին համոզել, որ իսկապես սա չարիք է երկրի համար, ինքը հրաժարական չի տալու։ Նա, նրա հրաժարականը հավասարասուր է ինքնասպանության, որովհետև ինքը գիտակցում է, որ 2008 թվականի 18 թվականի մայիսի 8-ից հետո, երբ որ ինքը դժբախտաբար ի դժբախտություն հայաստանի ստանձնեց վարչապետի պաշտոնը, նա այդ օրվանից սկսած հանցագործություններ է հեղինակել, այդ թվում պետական դավաճանություն, կրկնում եմ, քրեական օրենսգրքի 418 հոդվածը, 420 հոդվածը, սահմանադրական կարգի տապալում, երբ որ ինքը այստեղից հայտարարում է, որ այդպես դատավոր կա, որ իմ ասածը չանի։ Այսինքն գործադիր իշխանությունը գործադրում է դատական իշխանության դեմ։ Ռեկետը է կնքել։ 421 հոդվածը, տարածքային ամբողջականությունը զիջող, խախտող գործողություններ կատարելը։ Այսօր ով է թույլ տվել Նիկոլ Փաշինին, որ ինքը գնա բանակցի տարածք հանձնելու վերաբերյալ։ Չէ՞ որ մենք ունենք սահմանադրություն, որի 205 հոդվածի ժողովուրդը թույլ չի տալի։ Ժողովրդի մի 3 հետևել ենք արդյունքը։ Է բարձր։ Այսօր ինչի եք էստեղ, հենց այդ տարածքը։ Ժողովուրդը թույլ չի տալի։ Ժողովրդի մի զանգված հանգրագետ Այդ դրա մասին է խոսքը։ Ես չեմ կարող հասկանալ։ Չեմ կարող հասկանալ, ոնց պետք է ժողովրդի հետ խոսաս, որ գա։ Մի բան ասեմ, կներեք, ներողություն ասացեք։ Իսկապես մենք իրար չենք ճանաչում, այսօր առաջին է ճանաչում։ Մեր ժողովուրդը լավ ժողովուրդ է։ Ես խնդրում եմ բոլոր այդ կարծիք հայտնողներին, իհարկե բոլոր ամեն մեկը ունի իր կարծիքը արտահայտելու սահմանադրական իրավունք։ Բայց կարծիք հայտնելուց մի ասեք, մեր ժողովուրդը լավը չի։ Մեր ժողովուրդը գիտեք ինչով է լավը։ Որ այսօր մենք դրսում տղերք ունենք, որ այսօր դրանք Հայաստանում ունեն։ Իրանք ամեն ինչով ապահովված մարդիկ են։ Ես կարամ անուններ ասեմ, կարամ չասեմ, պարզապես, քանի որ իրանք համաձայնությունը չեմ ստացել, չեմ ու, դա լավ էլ ասում եմ, չեմ ստացել, բայց ասում թող ներողը լինի։ Ասենք
մարդիկ ունենք ու անունները անկապ ինչ-որ բաների հետ է կապվում, բայց իրանք իրականում էս երկրին պետքական մարդիկ են, իրանք այսօր խնդիր չունեն արտասահմանում իրանց բարեկեցիկ կյանքը։ Հիմա իրանք գերադասում են դրսից այստեղ ինչ-որ բան անել, քան թե կան նստել Նիկոլ Փաշինյանի բերդերում։ Գիտեք ինչ, այդ մարդիկ նստեղ եք են, որ իրանք պատրաստ են նաև բերդ նստել, իրանք ոչ մի խնդիր չունեն, ասենք Ռուբեն Հայրապետյան, Միրան Պողոսյան, լավ, մար տղեկ են, իրանք ասենք, իրանց անունը անկապ չէ։ Մենք ասում եք Միրան Պողոսյան, Միրան Պողոսյանը մոտ մեկ ամիս առաջ էր հարցազրույց տվեց ու ասեց, որ իմ խնդիրը հենց Նիկոլ Փաշինյան է ու մենք շուտով իմ թիմակիցների հետ կհավաքվենք ու այս հարցը կլուծենք, հիմա ինչ կասեք։ Տեսեք, ես իրանց ծրագրերից տեղյակ չեմ, ես նորից եմ ասում։ Ես հարցազրույցից եմ ձեզ։ Հաստատ, ես որևէ կուսակցության անդամ չեմ, որևէ 48 ժամ ժամանակ եմ տվել։ Ներվել չէրիկը, վսյո։ 48 ժամ է, 40 շատ է։ Միրանը։ Դու էլ կանի բուրը։ Միրանը, Հոսյան 48 ժամ ժամանակ է տվել, արդեն անցել է։ Հիմա տնանք ինչ է անելու։ Հիմա անցել է, ես էս հավաքը նաև իր նախաձեռնությունն է, ես իր թույլտվությամբ, իր համաձայնությամբ ես հրապարակում եմ, դա։ Ժողովուրդ ջան, պետք է չսպասել անմիջապես ինչ-որ մի բան, աստիճանաբար, կարևորը, որ ժողովուրդը… Ձեր Տավուշյան դեպքերը դրդել են, որ հենց հիմա հավաքվեն ժողովուրդը, հիմա ավելի միարթայնացած, ավելի լարված է, ես… Չէ, ժողովուրդը, ես անկեղծ եմ ասում, ժողովուրդը պետք է շուտ համախմբված լինի, այնպես չի, որ պետք է Տավուշյան դեպքերը լինեն, որ ժողովուրդը համախմբել, ոչ, արդեն ժողովրդի գլխին ես քրչախումբ այնքան փորձանք է բերել, որ շուտ պետք է համախմբված լինեն, բայց երբեք էլ ուշ չի, էլ եմ ասում, պետք չի կորցնել լավատեսությունը, ճիշտ է, մենք շատ վատ վիճակում ենք գտնվում, եթե երկրի վարչապետ Կոչեցյալը այն շենքում, որ վեր է գնում, չի արձականքում, չի հակադարձում Էրդողանին, որ ասում է անհարքի հիշողությունները թողենք Նիկոլ, այսինքն մեր եղերն է համարում անհարքի հիշողություն, և պատասխան չի ստանում Նիկոլ Փաշինին, սա արդեն մեր պետական ապարատի դժբախտությունն է և մեր ժողովրդից, բայց հիշեք մի բան, ես լավատես մարդ եմ, որպես ծակումով լորեսի, բոլոր գիշերները ավարտվում են լուսավոր առավոտներ, ես եմ կասնում։ Հիմա այսօր այստեղ ինչ եք պատրաստում, խոսել եք այս նախաձեռնությանը, ես օգտվել եմ ընդամենը խաղաղ հավաքի մասնակցելու իմ սահմանադրական իրավունքից, ինձ հետաքրում է մարդկանց տրամադրությունները, որովհետև ես քաղաքական գործիչ եմ և ես ոչ թե պետք է գործեմ ֆանտազիաներով, պատրանքներով, այլ ես պարտավոր եմ հաշվի առնել ժողովրդի կարծիքը, ժողովրդի ընդհանուր մոտեցումը։ Ըստ այդ էլ նաև տար իրավաբանականությունը, որպես փաստաբան։ Առանց բնուստի կմերժեք։ Մարիոս, ու ասովեք ձի միատրանից է, մարդիկ գնում էին ծիծակերտ ծերակաբերդ ծաղիքներով, կազմակերպեցին սրանք, բոլորի անունները վազող տողերով գնում էին, ու դրանց հետո քանի ամիս հետո սկսեց պատերազմը, ինչքան կոտորվեց, մարդիկ կանգնած պաշտպանում են, կամ չգիտեմ դուրս չեն գալիս, թող հիշեն, չի կարելի դուր նստել, բոտը կթաքի քոցը, նոր ամեն չգիտեմ դուրս գաս փողոց կրակ պարեց, խնդրում եմ մարդիկ, հիշեք և շարժվեք, այսքան նույնը ես ասում եմ, ինձ ասում են մի վիրավորի մարդկանց, ոչ չվիրավորից, եթե 50 հոգին հա մարդ, որ ցավում է ազգի ու պետության շահերը, ժողովուրդը ուղղակի կորցրել է հավատը, ժողովուրդը ծախվել է, վաճառվել է, հույս չունի վաղը, անտարբեր է դարձել, չի մտածում, որ վաղը իրենց դուրն են թակելու, թողնելու են հայրենիք, ան հայրենի կար, թափառական ազգը դառնա, ժողովուրդը։
Հայեր ջան, ծավները տանեմ, մենք ուժեղ ենք։